you should have gneci. Так, ora mat kangni bana da kagavorem. Dona moras elista kagavori. Essence. Esther. Doch, komm mal, dann ist das ein Mädchen, sag ich dir. Ja. Oder ich kann das schon abholen, der Demos. Nimm Ton Demo. Sie ist mit Kassorkim. Den ich habe wollen, Jorgen, du kannst mich da da kahi alikum. Oh, Jorgen, es ist ein Ekel Serien, wo es Arten ist, mein Norgium, wo es Jorgen nimmt und Love Ravore, Lem, genau zu dem Hautuk Pogamasch hat, ey, aber konkret. Und da geht Nere Sachbanner gesagt, et incham. Schöbanner, Schöbanner gesagt, Hava Kitty Sarketi Zacheti, Nika Pogasch hat, und in sie ist ein Banner Ara. Բայց հիմա գյուղում դրանից սպրծել է, այլ ոչ մեկ չի կարա դրանից առնի, հետո էլի ապրանքով կբերեն։ Ամեն ինչ Ժորժեն դրել եմ, սարքել եմ։ Ու Ժորժեն, դուք ինչպես տեսել եք, ես կուզնեչ չի առել, բայց ես արդեն կուզնեչը դարձեցի սովորական տոն, որտեվ ես կուզնեչից շատ հեռու եմ, բայց գիտեմ սարքելու ձևերը ամեն ինչ, ուղղակի իմ տունը դեռ փոքր էր, ես մեծացրել եմ Ժորժեն։ Իսկ ես ինձ ավելի սիրում, այդ գրեք մեկնաբանություններում, ու Ժորժան, ես մի հատ գաղտնի սնդուկ ունեմ, ու իսկ ով որ գուշակես որտեղ այդ գաղտնի սնդուկը, ես իր ալիքը բան կանեմ մետ, ես իր ալիքը կգովազդեմ, բոլորով կհավաքվե, ու Ժորժան, եթե ես այդ ալիքը գովազդեմ, պարզը որ սաղնե, բաժանորդը գրվելու են, ով որ գուշակեց, ներողություն, կունենա լիքը բաժանորդ։ Դե ինչ եք ստոպտամ ու անցնենք վիդյոյին։ Ուրեմն Ժորժեն, անցած սիրիայում մենք եկանք ստեղ ու առանք մեր կուզնիչ էսել, որը արդեն սարքել եմ ես տուն ու միադիկ գիշերը երկրորդ շարժ է ու ասես ճանապարհներ բան են եղել, ընդեղ նայք ինչ էլ է, ոպս Ժորժան մի մեծ մաս կա, որ ջարդվել է, դրա համար հիմա Ժորժան ես կքնեմ ու կհելնեմ իմ մեզ բլոկներով, նայք Ժորժան ես ինչ ունեմ, ափսիդիան ունեմ, ահա որ պինդ քարայինքը, ով չգիտի, տան բալանիները դրա մեջ է, ու Ժորժան, եպե տան բալանը իմ հետ պահեմ, ես, ես է իմ հերը խոսը Ժողորջան, ով որ չի տեսեմ, ես հիմա քնեմ ու հելնենք սարքենք դեղ բանները, ճանապարները։ Ժողորջան, իմա եկեք արդեն վերցնենք բլոկները ու գնանք։ Ու Ժորժան, ես հեռուսի մեջ մեր ջիտելի համար եմ գրանցել, որ իա ունը բանա, վազգենա, շատ լավ տղա էր, ինձ ինքը լիքը բլոկները, ափսիդիան հինգատ ափսիդիան ինքն է ինձ ի տվե, ես վազգեն հետ ընկերացա, ու սկսեցի ես բաներ անելը, հիմա եկի սկսենք սարքելը, էսենց, ինքավուր հեշտա, տաղ ու Ժորժան ընդեղ շուկայա բացվե, ընդեղ բլոկներ են ծախում, լիքը անգամ իմ ձեռի բլոկից եք անդեղ, տաք, սյո, ու ես Ժորժան ունեմ 25-ատի զումրուտ, է դրանով չգիրեմ իշ կարամանեմ, բայց մի բան կանեք, կես այդ շուկան, ստեղ գումարն ենք դնելու, լիքը ստեղ բլոգներ կան, բայց ինձ իմ ինչին ապետք բլոգը, Ժորժան, տաք, ու հիմա Ժորժան վազգին նազանգում, հոպե, ալո, Վարև, Ttk Hay, դու ես? Հա, ես եմ. Ttk Hay, արի մեր ամենամեծ գոմի մոտ. Լավ, Ժորժան ասել գնա գոմի մոտ, ու հիմա ես գնում եմ գոմի մոտ, ես ամենամեծ գոմը ես, ու
İnka çiğ de mima ura Vazgen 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 Yo be կարող ես վազգնել Vazgen Նա ինքը վազգնի չի Vazgen Vazgen Ինքը վազգնի չի վազգին ուրը Լավ երևի ինքը կանչել այն դիեզ գոմի մոտ Որ ինձ ծախի էսի Պրինցիպի սիրուն ա Կառնեմ ես Չքանա Տակ 5 իզումրուդ Իշխան գիտեմ ժողովրդյան այն շուկան որնոք տեսակ դուք այնտեղ բենք պե չէ մի օր այստեղ չէ այստեղ չէ այստեղ էր հիմա բարև վազգեն հա տտկա հայ ապա մի ժամը զեն եմ տալի չես լսում ենք երգնացել էի գոմի մոտ չես եկեմ հա դե հիմա դու հիկի զորդանին ուզում ես առնես Հա ուզում եմ դուրս եկավ գոմը, բա ով սխ ֆերմա, այս ֆերմով ավո լավ են գործանում։ Ներքև դա, ուզում է, ինչքան է պետք քեզ գոմի համար։ Ավետան քիչը 5 զումրուդով կտամ։ 5 զումրուդով համաձայն եմ, 10 զումրուդը դնում եմ, գնամ ֆերմայի հետևից ու գոմի։ Եղավ։ Շոդ եմ։ Ահա։ Տակ։ Վազինը շարլավ մարդից սունդուկ մեջ մի բան տնամ չեմ վերցնի։ Վազին ասենք հաստայելի ավոր սոված եմ ժողովուրդ։ Է։ Ինչ եղավ սյուն։ Ես Վազին ասենք ոնեմ մի հատիկ էս հացը վերցնենք։ Վերցրեց։ Վազգինը որ իմացավ քեզ այստեղ կսատկացնի։ Վազգենով է։ Վազգենի բան չասես է։ Լավ, մեղք է, ոնց է, խպի փախավ։ Վազգեն, կարայմ ես քո հաց ուտեմ, ավո լավն է։ Ես որ նայեցի ինքը շատ լավն էր, հոտը քաշեցի, ավո լավն էր։ Կարայմ ես էսի ուտեմ։ Հա, ընկեր։ Լավ, դա արդեն վերցնենք ուտենք։ Ող ժլովներ ժողովուրդ ջան։ Ահա նայեք, ու ժողովուրդ ջան ստեղ մտա աղբյուր կա, ասել էս բոլորը գալիս են ջուր են վերցնում։ Ահա։ Սիրուն ավոր աղբյուրը։ Ավոր մաքուր խմելու ջուր ա ինքը։ Մի րոպե ժողովուրդ ջան։ Ճանապարհ ենք սարքում, էսի չսարքենք։ Տակ։ Ժողովուրդ ջան, այսինքն սարքում ենք։ Ոնդեղ տակը բաներ ունեմ, բայց ոչինչ։ Մատ հո Երևան, ի՞նչ կա դրա մեջ։ Հելում ենք սենց վերև։ Նե ժողովուրդ ջան։ Արդեն ես էսի առել եմ, կարամ էսի արդեն վերցնեմ, գրեմ ստեղ Ttk Hay-ի գոմը։ Գրում ենք, Ttk, տաղի կծիկ, Hay-ի գոմը։ Այս Ttk Hay-ի գոմը, հիմա մատ մանգանք տենանք ֆերմը չկան ուրա, էսի ա, էսը 5 իզումրուդ, էսի էլ ենք վերցնում, արդեն էսի մերնա, ստեղ ինչա, մենա կարտոֆիլ, լավ, դա, ստեղ ուրեմն գրում ենք, չէ լավ, ստեղ չէ, չոտ վատ տեղ է դրել, դակ, Կրմանք Ttk Hay-ի ֆերման։ Հա, Ttk Hay-ի ֆերմը։ Ահա,
Ուրեմն ժողովրդյան եկեք այսքանով ավարտենք այսօրվա վիդեոն, հույս եմ հավանեցին, լայք էր դրեք, բաժանորդագրվեք Արեքին, որ տեսնեք հաջորդ վիդեոները, այս սերիան մենք, ես հույսը վեցի, թե ինչպես եմ առնում մեր կու բիզնեսները, ստեսյուն բոլորին, ժողովրդյան կհանդիպենք։